Ողջունում եմ ձեզ սիրելի փոքրիկներ։ Մենք ամփոփեցինք մեր հայրենիքը Հայաստանն է թեման, եւ այսօր ուսումնասիրելու ենք նոր թեման՝ մեր բարեկամ կենթանիները։ Ահա աշադիր նայեք նկարին եւ պետք է փորձեք ըստ պատմել ինչ է կտեսնում նկարում։ Կենտրոնական հատվածում Սասունցի Դավիթն է, որի մասին մենք անցել ենք։ Սասունցի Դավթի զին հերոսական հضور ձեր որի անուններ՝ Գուրգի Գալալի։ Այսինքն այս թեմայի մեջ նշվում են այն կենթանիները, որոնք մարդկանց հետ հանդիպում են հեքիաթներում, որոնք օգնում են մարդկանց եւ մարդկանց հետ հանդիանում են գլխավոր հերոսներ։ Հիմա անցնենք առաջ։ Այսօր ուսումնասիրելու ենք կատակ եւ լուսիկի կատուն թեմաները պատմությունները հիմա սկսենք էջ 44 կտակ պատմությունը հերինակնե վաս հիմա լսում ենք մի օր շունը բարձացավ բոլորը գիտեն թե ինչ համով բան է ստացվում երբ իմ անունը հակառակենք գարթում շուն դարձավ նույշ ես այլ բույս եմ դառնում խրխրած խոզը խոզ զո Mi cum giurem darnum, yerp kat uyem tesnum, ts' ts'tats muk'a, muk' kum, vah zarmatrik, kchkchats hav'a. Ba yes inch asem, hav' vah. Inch ek zur t'egh hpartanum, asats jerrarch'e. Inz naman anun kunenan, vor kogmits'el kartas nuynne, jerrarch', jerrarch'. Գենտանիների մեջը լսում էին Աննան, Նազանը եւ Տաճատը։ Նրանք ջպտում էին։ Ըստ դեզ ինչու էին ջպտում։ Թակնված, տեսեք, Աննա արչեվից կարթում ենք Աննան, հետևից կարթում ենք Աննան։ են Նազան արչեվից կարթում ենք Նազան, հետևից կարթում ենք Նազան։ են Տաճատ արչեվից կարթում ենք Տաճատ, հետևից կարթում ենք Տաճատ։ Այսինքն երեխաներն ունեն հետաքրքիր անուններ, որոնք երկու ձևով են հնչում։ Հարցեր. Ինչու են քենթանիները վիճում։ Երկրորդ հարցը. Կարո՞ղ ես հիշել այնպիսի բառեր, որոնք արչևից եւ ծախից, աչից եւ ծախից gartalis նույնն են։ Մենք ացել ենք այդպիսի բառեր, որոնք արչևից եւ հետևից կարդում ենք նույն բանն ենք ստանում։ Տեսեք երեխաներ, Այստեղ ունենք առաջադրանք՝ շարունակիր։ Նկար։ Ինչ նկար։ Հարց ուշադիր լսեք, քիչ հետո կբացատրեմ։ Սա առարկայ է։ Ինչ նկար։ Ինչ անել։ Նկարել՝ դարձավ գործողություն։ Կանչ։ Ինչ կանչ։ Հիմա գործողությունը կանչել։ Պար։ Ինչ պար։ Գործողությունը պարել։ Խաղ։ Ինչ խաղ։ Գործողությունը խաղալ։ Ներկեվում ունենք մի հետաքրքիր նկար, գտիր թե ինչ սխալներ կան նկարում եւ ո՞րն է ճիշտ։ Այս նկարի շուրջ դուք ինքներդ մտածեք եւ գտեք, որոնք են սխալ։ Հիմա անցնում ենք Լուսիկի կատուն բանաստեղծությանը։ Իմիջայլից ես այդ բանաստեղծությունը շատ-շատ սիրում եմ։ Ռուբեն Ղարիբյանն է հեղինակը։ Կեսում ենք Քարիակները Կարթա, ու շարունակենք։ Բուժի՛շ, բուժի՛շ, кийեք մեր տուն։ Շաթիվանտ է մեր կատուն։ Մի ճար, արա լավանա, թե չէ ձերքից կգնա։ Մեր վաչիկ գահդինջ, երմակ խալաթը հագին, լուսիկի հետ մտավ տուն։ Ոուր, ապկա՞ց է մեր կատուն։ Նայեց սուրսուր ճանկերը, շոյեց կերկեր հոնքերը, ծոցատեծը դուրս բերեց, գրիչն առավ ու գրեց։ Ոչինչ, ոչինչ ձեր կատուն, չու մի այնքան տակություն, մի ձուկ, մի մուկ որ ուտի, շուտ կկանգնի նա ոտի։ Տեսեք, հետաքրքիր մի բան աստեղծություն էր, ինչպես է այն փորձում բujել փոքրիկ կատվիկին, բայց տեսեք ինչ հետաքրքիր նկար է։ Մուկը ձենքը ողել է, սпарնում է, վախենում է ինչ անեն, հա, իր կատվին կվնասեն, կատուն եւ մուկը այստեղ դարձյալ են կերժներ։ Հիմա եկեք հարցերը կարդամ։ Ինչու բժիշկը կանչեց լուսիկը։ Ինչու բժիշկը կանչեց լուսիկը։ Ինչ էր պատահել։ Հարց երկրորդ։ Նկագրագրիր թե ինչ արեց բժիշկը։ Ինչպես ստուգեց։ Ինչը ստուգեց։ Եվ վերջում ինչ գրեց բժիշկը։ Ինչ դեղատոմս գրեց բժիշկը։ 4-րդ հարցը։ Դու սիրում ես տանը որևէ կենթանի ապահել։ Պատմիր այդ մասին։ Այստեղ կարող եք ներկայացնել, կարող են ձեզանից կամ երեխաներ, ովքեր տանը ունեն շուն, կատու, փոքրիկ մկնիկներ կան, չէ՞, խામիատներ են ասում, մկնիկներ բահել կամ մարտիկ կան, օձեր են փահում, վագրեր, արյուծներ, չգիտեմ։ Հիմա դուք կպատմեք թե ինչ, կենթանիներ եք սիրում եւ ունեք արդյոք տանը እንտանի կենթանի։ Պատկերացրու, թե դու բժիշկ ես Կարող ես կտրվի համար մեկ այլ դեղատոմս գրել։ Մտածեք, պատկերացրեք բժիշկը, խաղի նման, հա՞, եւ մի դեղատոմս գրեք փոքրիկ կատվիկի համար։ Հիմա փոխակերպում առաջա դրանքին նայենք։ Կտրվի ցավի համար բժիշկը դեղ գտավ։ Այժմ մենք մի միտակ փոփոխելով ցավից տանանք դեվ։ Տեսեք, ցավ, ցըտարը փոփոխեցինք դարձավ հ հավ։ Ավեն մնաց անփոփոխ։ Այնուհետև հավ բարի մեջ ա ձայնավորը փոխվեց դարձավ ո, հավը դարձավ հով։ Այնուհետև հ օ մնաց անփոփոխ, հով, վ տառը փոփոխվել է։ Վ տառը դարձել է երեխաներ, իհարկե, ղ, այստեղ դարձավ հող։ Այնուհետև հողը դարձավ դող, հ տառը դարձավ դ, այնուհետև դող բառը Վերջ зав վերջ завից արդեն դեղ բարի, այսինքն մենք ցավ բարից բար կամոց ու միջոցով եկանք հասանք դեղ բարին, փոխեցինք բարերը եւ նոր բար ստացանք։ Հիմա երկրորդ առաջադրանքին նայենք, նկարագրիր ինչպիսին է կատուն։ Օրինակ, մաքրասեր, այն ինչպիսին է՝ հատկանիշ բնութագրում ենք։ Փափուկ է կատուն, հա՞, այն ինչպիսին է։ Մռմռան է կատուն։ Երեքի դեպքում դերն ավուն է, է այսինքն մնացած բարերը կարող եք ինքներդ շարունակել։ Հիմա երրորդ առաջադրանքում ունենք սղոցը, առարկայ է։ Տեսեք սղոց։ Ինչ հարցին է պատասխանում։ Ինչ սղոց։ Բայց սղոցով կատարում ենք գործողություն, տղան սղոցում է։ Սղոցըլ է այդ առարկայով կատարվող գործողությունն է, այսինքն առարկան օբտագործում են գործողություն կատարելու համար։ Տեսեք ունեմ մատիտ բայց մատիտով ի՞նչ եմ անում նկարում եմ, չէ՞։ Մատիտը առարկան է, իսկ նկարելը մատիտով կատարվող գործողությունն է, նկարելին է։ Առարկա ցույց տվող բառերին մենք անվանում ենք գոյականներ երեխաներ։ Սա ուղղակի ասեմ, այտագայում մենք ավելի կխորացնենք։ Այն բառերը, որոնք առարկա են ցույց տալիս, գոյականներ են։ Պատասխանում են ինչ-ինչեր, ով ովքեր հարցերին։ Հիմա սղոց հարցը, եթե դա, ի՞նչ, սղոց։ Ունենք առած մկան համար կատվից ուժեր գազան չկա Ինչ է նշանակում երբ որ մուկը փոքրիկ է նրան թվում է թե միայն կատուն է իր հացից գալու եւ նա միայն վախենում է կատվից իր համար կատուն ամենաուժեղ գազանն է հա որից նա վախենում է նույն էլ հանդիպում է մարդկանց համար մարդկանց մոտ է հանդիպում առածները սովորաբար հրատական եւ նաեւ բնութագրում են մարդկային հարաբերությունները Հիմա ես ձեզ կբացատրեմ օրինակով նորից առարկա գործողություն հתկանիշ։ Երեխաներ, տեսեք, ջուր։ Ինչ ջուր։ Հարցն է՝ ինչ ջուր։ Ջուրը այստեղ հանդես է գալիս առարկա։ Հիմա ջուր բառով գործողությունը կազմենք։ Ջուր ջրել։ Հարցը՝ ինչ անել ջրել։ Ջուրը առարկա է, որով կատարվում է գործողությունը՝ ջրել։ Ես ունենք հատկանիշ։ Ինչպիսի ջրիկ։ Օրինակ, տեսեք, ջուր։ Ջուրը դարձավ գործողություն ջրել եւ հատկանիշ ջրիկ։ Ըատկերացրեցիք գոնե մի բան։ Մենք հետագայում իհարկե ավելի մանրամասն կուսումնասիրենք գոյական, ածական, բայ։ Եվ ավելի լավ կպատկերացնեք, հիմա անցնենք լրացիչ առաջադրանքներին։ Այստեղ ունենք առարգացույց ծույլ տվող բարեր եւ գործողություն ծույլ տվող բարեր։ Հիմա տեսեք առաջադրանքները հերթով բացատրենք, որըսի կարողանանք կատարել։ Անվանիր առարկաները եւ գրիր՝ Տուր համապատասխան հարցը։ Օրինակ՝ Կոշիկ, հարցը գրում ենք. Ինչ կոշիկ։ Յուրաքանչյուր բարը գրում եք դիմացը գրում եք այդ բառի հարցը հաջորդ առաջադրանքը արտագրիր միայն ով ինչ հարցերին պատասխանող բառերը յուրաքանչյուր բառի կողքին գրիր համապատասխան հարցը հիմա երեխաներ նայեք կարմիր հարցը ինչ պիսի այսինքն ոչ ով հարցին պատասխանից ոչ ինչ հարցին պատասխանից բայց աղջիկ ով աղջիկ ծիրան Ինչ ծիրան այս պիսով գտնելու եք այն բարերը, որոնք առarrկային ցույց տալիս։ Հաջորդը արտագրիր եւ տրված բարերի կողքին գրիր հարմար այլ բարեր։ Արտագրում եք շարքը՝ գեղեցիկ, բուրակ։ Տեսեք հարցը։ Ինչ՝ բուրակ։ Այն ինչ որ բան է գեղեցիկ ինչ կարող է լինել, այի գի կարող է լինել։ Գեղեցիկ հագուստ կարող է լինել, գեղեցիկ կոշիկ կարող է լինել նմանապես՝ մյուս առաջադրանքներում շարնակում եք, լրացնում եք շարքը։ Դիտիր նկարը, նախ գրիր ո՞վ, ապա ի՞նչ հարցերին պատասխանող առարկաների անունները։ Նկարի միջից դուրս ենք բերում բառեր՝ տղա, ո՞վ, աղջիկ, ո՞վ, կատ, ի՞նչ, ապսե, ի՞նչ, կատու, ի՞նչ։ Հասկացանք, նկարը նայում ենք, դուրս ենք բերում բառերը։ Անցանք առաջ։ Հաջորդ առաջադրանքը։ Տեսեք, հեքիաթը հիշում ենք մուլտֆիլմը։ Դե սпасիր, ռուսերենն ու պագադի մուլտֆիլմն է։ Գայլը եւ նապաստակը, նոր տարվա տոնախմբությունն է։ Հիշի՞ հեքիաթը։ Հեքիաթի ճորժ կազմիր երկու նախադասություն։ Ընդամենը երկու նախադասություն եւ գրիր հիշում ենք նախադասությունները իմաստ՝ միջ կեն արտահայտում սկսվում են մեծատառով, ավարտվում դրվում է վերջակետ։ Մեկ գծով ընդգծիր առարկա ցույց տվող բառերը։ Այսինքն եթե կազմենք գայլը երքում է, այստեղ առարկան կլինի գայլը եւ գայլի տակ մեկ գծով ընդգծում ենք։ Հասկացա՞ք։ Կարթա եւ արտագրիր մեկ գծով գծիր առարկա ցույց տվող բառերը։ Նորից արտագրում ենք այս երեք նախադասությունը եւ ընդգծում ենք Հիմա ես ցույց կտամ թե ուզում ես արծվիցել վերս լանալ եղիր օթաչու Հիմա գտնենք առարկա ցույց տվող բարերը արծիվ առարկա է ցույց տալիս ի՞նչ արծիվ տեսեք տակը ընդգծեցի նույն ձև դուք էիք ընդգծում եւ օթաչու ով օթաչու տեսեք տակը ելի ընդգծեցի այսինքն այս նախադասություններից գծում ենք այն բարերը որոնք ցույց են տալիս առարկա եւ ընդգծում ենք Կարծում եմ բարձր։ Հիմա գործողություն ցույց տվող բարեր, այս երկու առաջադրանքը կանենք գործողություն ցույց տվող բարերից մնացածը կշարունակենք վաղը։ Գրիր, ի՞նչ կարելի է անել յուրաքանչյուր առարկայով։ Օրինակ՝ բաժակ, բաժակով կարելի է խմել, ի՞նչ անել, խմել։ Տեսեք, հարցերը դեզ օկնում են։ Սղոց, ի՞նչ անել, սղոցել, մատիտ, ի՞նչ անել, նկարել։ Մնացածը դուք կշարունակեք։ Ուշադրեք դիտի նկարները եւ պատասխանի ի՞նչ է անում հայցին։ Գրիր միայն պատասխանները, այսինքն այստեղ նախադասություններ չի դասվում։ Միայն կարճ պատասխանն եք գրում։ Պես, տեսեք այստեղ ի՞նչ է անում։ Աղջիկը նկարում է, ճիշտ է։ Գրում ենք պատասխանը. նկարում է։ Ի՞նչ է անում։ Նկարում է։ Ի՞նչ է անում։ Կարդում է։ Ի՞նչ է անում։ Պատրաստում է։ Այսինքն գարջ պատասխաններն ենք գրում միայն պատասխանը այսպես օրարքա եւ գործողություն ցույց տվող բառերն ուսումնասիրեցինք դասերը կկարդացք տնայիները կգրեք մնացածը արդեն հաջորդ դասի ցեզ հաջողություն